Ռուսաստանի, Չինաստանի եւ Հյուսիսային Կորեայի առաջնորդները ամենախելացի քաղաքական գործիչներն են աշխարհում, նման հայտարարություն է արել Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփը։ Նա Չինաստանի նախագահին անվանել է փայլուն մարդ, երբ Հոլիվուդում դերասան էին փնտրում Սի Ցինփինի դերի համար, ոչ ոքի չգտան, քանի որ նրա նմանը չկա։ Մենք նրա հետ հիանալի հարաբերություններ ունեինք, ասել է Թրամփը։ ԱՄՆ նախկին նախագահը նույն ոգևորությամբ խոսել է նաեւ Ռուսաստանի եւ Հյուսիսային Կորեայի առաջնորդների մասին։